մական աղբյուրից։ Իզմիրլյան բժշկական կենտրոն, եվրոպական բարձր չափանիշներին համապատասխանող բազմապրոֆիլ հիվանդանոց, գեր ժամանակակից սարքավորումներ և նորագույն տեխնոլոգիաներ, ոլորտի առաջատար մասնագետներ և բարձրակարգ բժշկական ծառայություններ, ժամանակակից վիրահատարաններ, լուսավոր և գեղեցիկ սպասասրահներ, հարմարավետ ու կահավորված հիվանդասենյակներ, 260 տեղանոց դահլիճ, ուր անցկացվում են գիտական կոնֆերանսներ աշխարհի լավագույն մասնագետների մասնակցությամբ։ Իզմիրլյան բժշկական կենտրոն, բարձրակարգ բուժում, միջազգային չափորոշիչներին համապատասխան։ Աշխատաշուկան զարգանում է, որակյալ մասնագետների պահանջարկն ավելանում։ Երևանի հայ բուսակամասարանն առաջարկում է ձեռք բերել արդի մասնագիտություններ եվրոպական չափանիշներով։ Ուսման վարձի 30% ձեղջ, կրթաթոշակներ, անվճար կրթության բացառիկ հնարավորություն, բարձրագույն մասնագիտական համատեղ ծրագրեր եվրոպական համալսարանների հետ։ Կարևոր չէ, թե որտեղ եք դուք հիմա, կարևոր է, թե ուր եք գնում։ Երևանի հայ բուսակ համալսարան։ Ես խնդրեմ առաջադրել, որպեսզի ուսումնասիրեն գտնեն խնդրի լուծման օրինական ճանապարհներ են մեկը։ Ես բայց որ ինչ ճանապարհներ, որպեսզի երկու կողմին էլ բավարարի։ Բոլոր հնարավորություն իրավականները քննարկում։ Ներում, որպեսզի դա լինի օրինական, արդյոք հաշվի առնելով դատական իշխանության անկախության բացարձակ սկզբունքը։ Պաշտպանների պաշտպաններ գնացի են նշեցնում, որ սաբոտաժ է իրականացվում դատարանի կողմից նոր կառավարության նկատմամբ։ Դուք համակարծիք եք դրա այդ փաստաբանների հետ։ Ես չեմ լսել այդպես կարծիք եւ չեմ մեկնաբանել։ Պարոն Զենալյան, Սասնա ծառերի փաստաբանները ասում են, որ դատական համակարգը դատախազը անկախ չեն գործում ու նախնին իշխանությունների թելադրանքով են շարժվում։ Ես մասով դուք ինչ կասեք։ Պաստաբանների տեսակետ ինձ ծանոթ չեմ, եթե կայպսի տեսակետ պետք է ներկայացվի դատարանի և դատարանը դատականությամբ առադարնա դրանց։ Ամեն դեպքում փորձանելու եք հանդիպել նրանց հետ, որովհետև համագիրները ուրիշ շարունակ փողոցները փակ պահում ես տարբերակող մտքին են։ Խնդիրը առաջադրվել է նաև պաստաբանական համայնքին, ներգրաված են նաև։ Պաստաբանական համաներման մասին է խոսում, որևէ փաստաթուղթ պատրաստվում է դրա հետ կապված։ Ընդհանրապես համաներման մասին միշտ է խոսվում, բոլորը երբ ուզում խոսում են դրա մասին, իսկ ընդհանրապես համաներման փաստաթուղթը ճիշտ կլինի, որպեսզի լինի գաղտնի առասարակ, դա չի կարող մենք հրապարակային։ Նրա վերաբերյալ որևէ մեկը չի կարող տալ ինֆորմացիա։ Պայմանական վաղաժամկետի հետ կապված քննարկման նախապատրաստման փաստը ինքնին գաղտնի է, ընդհանրապես այո, և յուրաքանչյուր երկուսի կարող է դրա մասին խոսել, բոլորն ազատ են դրա մասին։ Այն ամենը հույսեր ունենան։ Պարոն նախարար, դուք ինչպես եք գնահատում, որպես ապահովության նախարար և իրավաբան և հայտնի գործերով, հա, փաստաբան, Սասնաց ծառերի աջակիցների այդ պայքարը, հա, ազատ արձակելու, դուք ինչպես եք գնահատում, դա ինքնիրավչություն է, դա ինչ է, իբր ճանապարհներ են փակում, ասում են ազատ արձակեք այդ մեր ընկերներին, որոնք ևս փորձել են իրացնել իրենց ապստամբության իրավունքը։ Խնդիրը պետք է լուծի դատարանը, իսկ ընդհանրապես ապստամբության իրավունքը իրացնողները, երբ որ մտնում են այդ պրոցեսի մեջ, իրենք հաշվարկում են հնարավոր երկերը։ Շնորհակալ եմ։